Աշոտ Նուհարութը Հալեպում թողած մանկության մասին նախընտրում են քիչ խոսել։ Սուլեյմանի այդ հղամասում ընկած արկերի պայթյունները տղաների հիշողությունից չեն ջնջվում։ Մինասյանների ընտանիքը 2012-ից է տեղափոխվել հայրենիք։ Սկզբում մայրն ու երեխաներն են եկել։ Մեկ տարի անց ավտոպահեստամասերի խանութը փակել ու հայրն էլ է միացել նրանց։ Երկրորդն էլ էին ուզում բացեին, բայց գրավեցին այդ երկրորդ խանութը։ Երեխաները Երևանում հասակակիցների հետ դպրոց են հաճախում, էքսկուրսիաների գնում Save the Children-ի հետ, ապագայի ծրագրերը հայրենիքի հետ կապում։ Երկուսն էլ ուզում են ատամնաբույժ դառնալ, ինտեգրման փուլը հեշտությամբ են հաղթահարել։ Պետք է առաջին արձագանքումից, ասենք ճամբարներից, օգնության, ուտելիքի տրամադրումից անցում կատարել դեպի կայուն լուծումներ, անցում կատարել դեպի ինտեգրացիա, անցում կատարել դեպի զբաղվածության խնդիրների լուծումներ։ Լուսանկարներում փախստականների երեխաներն են, նրանց ընտանիքները վերջին 20 տարիներին են ապաստան գտել Հայաստանում, Արցախից, Իրաքից, Ուկրաինայից, Սիրիայից։ Ցուցադրությունը հյուրընկալվել է խորհրդանշական վայրում։ Հայ բարեգործական ընդհանուր միությունը ներգաղթյալների օգնության հարցում ունի ավելի քան մեկ դարյա փորձառություն։ Ճշմարտաբար պետք է ասել, որ ընդհանուր համաշխարհային ինտերակցիոնը բետիղազին չափ մոդեն չի դվել։ Եվ որ աս պատկերները գտեսնանք, գերնակայացնեն պատկերներն նման այսօր նորեն պատկերներ ունենալ։ Այս շաբաթ փախստականների հիմնախնդիրների մասին աշխարհում խոսում են ամենտեղ ու անընդհատ։ Հայ ժողովուրդն իր պատմական դառը փորձով, Հայաստան պետությունն իր հյուրընկալ քաղաքականությամբ օրինակ են, ինչպես լուծել միգրանտների խնդիրը։ Աշխարհը Հայաստանից կարող է դասեր քաղել։ Սիրիա հայ փախստականների համար ձեր երկիրը աջակցության ընդունման հարցում օրինակելի աշխատանք է իրականացրել։ Նոր հազարամյակում աշխարհում կան ավելի շատ փախստականներ, քան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո էր։ 21-րդ դարում հակամարտությունները փախստական են դարձրել ավելի քան 50 միլիոն մարդու, նրանցից կեսից ավելին կանայք են եւ երեխաներ։ Անի Հակոբյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։